Բարի օր, ողջունում եմ Արմյուզի մեր հեռուստադիտողներին։ Սպառողներն ունեն հիմնարար պահանջմունքների բավարարման իրավունք, որի հիմքում ընկած է աշխատանքը, առանց աշխատանքի հնարավոր չէ բավարարել հիմնարար պահանջմունքները։ Արցախում տեղի ունեցած պատերազմից հետո բազմաթիվ արցախցիներ կորցրեցին աշխատանքը և կանգնեցին սոցիալական խնդիրների հաղթահարման ծանր բեռի առջև։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ինչ լուծում է առաջարկում, զբաղվածության ինչ ծրագրեր են մեկնարկել, կզրուցենք աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, արցախցիների զբաղվածության ապահովման համար ինչ ծրագիր է մեկնարկել և ովքեր են շահառուները։ Մեկնարկել են մասնի երկու թիրախային ծրագիր արցախցիների համար, եթե կարճ անվանումները ներկայացնեմ, մեկը կոչվում է գործատուի մոտ փորձի ձեռքբերում կամ պրակտիկա 3 ամիս տևողությամբ, և երկրորդը վարձատրվող հասարակական աշխատանքներում ներգրավում մինչև 3 ամիս տևողությամբ։ Երկու ծրագրերի դեպքում է թիրախը շահառուները նույնն են, այսինքն մեր արցախցիներն են, ովքեր պատերազմի արդյունքում տեղահանվել են և գտնվում են Հայաստանի Հանրապետությունում կամ պատերազմի արդյունքում վնասվել են իրենց գույքը և պատերազմի արդյունքում կորցրել են իրենց գույքը։ Այսինքն երկու թիրախային խմբերի համար է իրականացվում, պայմանը միայն նաև պետք է լինեն գործազուրկ և գտնվեն Հայաստանի Հանրապետությունում, օնլայն հաշվառվեն կամ այցելեն տարածքային կենտրոններ հաշվառվեն, հաշվառման ձևը ընտրում են իրենք, երկու եղանակն են հնարավորությունը կա, երկու եղանակով էլ հաշվառման հնարավորությունը կա և այնուհետ արդեն մեկնարկում են ծրագրերը։ Շատ լավ, ասենք, որ նախկինում ծրագրերին կարող էին դիմել միայն 2020 թվականի պատերազմի հետևանքով տեղահանված և Հայաստանի Հանրապետությունում փաստացի գտնվող, Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածներում հաշվառված և 3 ամիս այնտեղ փաստացի ապրած քաղաքացիները, և շահառուների թիվը ընդլայնվել է, ովքեր չգիտեն, թող իմանան։ Այսպիսով ծրագրին կարող են դիմել նաև Արցախում հաշվառված և այդ հասցեում գտնվող բնակելի անշարժ գույքը պատերազմի պատճառած ավերածությունների հետևանքով կամ այլ պատճառներով կորցրած քաղաքացիները։ Ծրագիրը արդեն մեկնարկել է, ինչպես են դիմում։ Ծրագիրը արդեն մեկնարկել է, ինչպես նշեցի, ծրագրին դիմելու համար պետք է հաշվառվեն կամ գրանցվելով օնլայն, հետագայում այցելելով տարածքային կենտրոն կամ միանգամից ուղիղ այցելելով տարածքային կենտրոն, այն տարածքային կենտրոնը, որտեղ որի մոտ հասցեում իրենք հաշվառված են։ Մենք ունենք Երևանում և մարզերում 51 տարածքային կենտրոններ և employment.am կայքում տեղադրված է տարածքային կենտրոնների հասցեները և կարող են ծանոթանալ, կախված նաև թե որտեղ են իրենք այս պահին հաշվառված, ծանոթանալ հաշվառմանը մոտ տարածքային կենտրոնի հասցեին, մոտենան և արդեն գործընթացը սկսելու համար, բայց կարող են նաև առաջին քայլ որպես այդպիսին օնլայն հաշվառվեն կրկին employment.am կայքով, և այս պայմանագրությամբ ուզում եմ նշան, որ արդեն իսկ 1586 մենք հաշվառում ունենք օնլայն և աշխատանքներ են տարվում նաև այդ հաշվառված անձանց կարգավիճակ տալու մասով գործազուրկի և թիվը, որպեսի հնչեցնեմ տարված աշխատանքների, արդեն իսկ 1136 հոգի գործազուրկի կարգավիճակ է ստացել, այսինքն 1586 հաշվառվել, ցանկություն հայտնել գրանցվելու, բայց քանի որ օնլայն հաշվառման պարագայում կարող է նաև 1 անձը 2 ծրագրի համար դիմել, դրա համար այդ թիվը և արդեն գործազուրկի կարգավիճակ ստացողների թիվը իհարկե կարող են ուղիղ չհամընկնել, և այս պայմանությամբ, ինչպես նշեցի, 1136 հոգի գործազուրկի կարգավիճակ են ստացել և իրենց հետ ուղիղ աշխատանքներ են տարվում ծրագրում ընդգրկելու առումով, և մասնավորապես, քանի որ նշեցինք, ծրագրերը երկուսն են, մի մասը հաշվառվածների ցանկություն է հայտնում 1 ծրագրում ընդգրկվելու, չէ՞, մի մասը երկրորդ ծրագրում, և այս պահին արդեն 695 հոգի ցանկություն է հայտնել ընդգրկվելու պրակտիկայի ծրագրում կամ փորձի ձեռքբերում գործատուի մոտ ծրագրում, արդեն 695 հոգի նման ցանկություն հայտնել է, հաշվառվել են և աշխատանքները մեկնարկել են։ Ունենք արդեն արդյունք, 57 հոգի այս պայմանագրությամբ օգտվել է, դարձել է ծրագրի շահառու և ծրագրի գործողության մեջ են գտնվում, որովհետև գործատուների հետ արդեն ունեն համաձայնություն և փորձի ձեռքբերման գործընթացը սկսված է։ Այո, 57 հոգու պարագայում 3 մարզերում, Վայոցորում, Սյունիքում և Գեղարքունիքում ծրագրերը արդեն իսկ մեկնարկել են 57 հոգու համար, պայմանագրերը գործատուների հետ արդեն իսկ կազմվել են և 3 ամիս շարունակ արդեն կգտնվեն ծրագրի շրջանակներում, կստանան այդ աջակցությունը։ Պարոն Սարգսյան, ասենք, թե ինչ աջակցության մասին է խոսքը, որքան ենք տրամադրում աշխատողին և որքան է ստանում գործատուն։ Այո, աջակցությունը տրամադրվում է
մեր շահառուին, այսինքն Արցախի մեր քաղաքացուն տրամադրվում է 100.000 դրամի չափով, մաքուր 100.000 դրամի չափով, եւ նաեւ գործատուին տրամադրվում է այդ 100.000 դրամից բխող հարկերը, որ կարողանա նաեւ զուտ մաքուր 100.000 դրամը վճարի Արցախում։ Եվ բացի այդ նաեւ վճարվում է 34.000 դրամի չափով աջակցություն գործատուի աշխատողին, ով որ պետք է աջակցություն ցուցաբերի մեր շահառուին, այսինքն որպեսզի ավելի ինտենսիվ իրար հետ աշխատեն, այսինքն փորձի փոխանակում ավելի լավ կատարվի եւ արդյունավետություն գրանցվի, նաեւ մենք աջակցում ենք այն աշխատողին, ով այդ ընթացքում մեր շահառուի հետ, մեր Արցախցու հետ, ով դարձել ծրագրի շահառու, կտանի աշխատանքներ, որպեսզի այդ փորձի ձեռքբերումը ավելի արդյունավետ լինի։ Սա եւս կախված ծրագրի տևողությունից, այդ ծրագիրը 3 ամիս է նախատեսվում, բայց քանի որ մենք 2 ուղությամբ ենք իրականացնում ծրագրերը, որոշ դեպքերում կա նաեւ որ 2 ամսով է իրականացվում, այսինքն մի փոքր տարանջատում կա կախված թե ինչ թիրախային ոլորտում է իրականացվում կամ ինչ ֆինանսական շրջանակներում իրականացվում, եւ դրանից կախված կամ լինում է 2 ամիս կամ լինում է 3 ամիս, բայց ամբողջ ծրագրի շրջանակներում յուրաքանչյուր ամսվա համար վճարում է 100.000 դրամը պրակտիկայի պարագայում փորձի ձեռքբերման հարկերն է տրվում, եւ նաեւ ասացի, որ գործատուի աշխատողին է տրվում յուրաքանչյուր ամիս 34.000 դրամ։ Սա փորձի ձեռքբերման ծրագրի աջակցությունն է։ Փորձի ձեռքբերումից հետո հետագա ճակատագիրը, իրենք մնում են այդտեղ աշխատելու, թե ինչպես են կազմակերպում իրենց զբաղվածությունը հետագայում այս ծրագրի ավարտից հետո։ Եթե նկատեցիք, ես մի խոսքում նշեցի, որ ծրագրերը կարճաժամկետ են, առավելագույնը 3 ամիս, եւ որն է նպատակը, նաեւ 3 կարճաժամկետ ծրագիր իրականացնելու, որպեսզի երկարաժամկետում իրենք հետ վերադառնան արդեն Արցախ եւ կարողանան իրենց աշխատանքային գործունեությունը շարունակել Արցախում ունենալով ավելի մեծ փորձ այս ընթացքում ձեռբերելով աշխատելով Հայաստանում։ Այսինքն նպատակը իրենց ոչ թե կայուն զբաղվածություն ապահովելն է, որովհետև նպատակը երկարաժամկետում իրենց հետ վերադարձն է, այլ նպատակը կարճաժամկետ զբաղվածության ապահովումն է, դրա համար պայմանագիրը կնքվում է 3 ամիս ժամանակահատվածով առավելագույնը, որից հետո որոշ դեպքերում կարող է նաև լինել այնպես, որ հետ վերադարձը դեռևս որոշ անձանց դեպքում դեռևս տեղ ունեցած չլինի, եւ գործատուն է ցանկություն ունենա շարունակելու աշխատանքային հարաբերությունները, բայց արդեն ոչ պետ բյուջեի ֆինանսավորման հաշմին, այլ այս պարագայում արդեն իրենք կվարձատրեն, կշարունակեն, նույնիսկ կարող աշխատանքային պայմաններն էլ փոխել, վարձատության չափն է փոխել եւ շարունակեն աշխատանքային հարաբերությունները, բայց քանի որ նպատակը կարճաժամկետ զբաղվածության ապահովումն է կառավարության պետության կողմից, մենք ծրագրի իրականացնում ենք առավելագույնը մինչև 3 ամիս, հեռահար նպատակը դնելով այն, որ իրենք հետ վերադառնան այնուհետ Արցախ։ Բազմաթիվ իհարկե ցանկացողներ կլինեն տխուր իրողության պատճառներով, որ մնացել են գործազուրկ եւ աշխատանք է հարկավոր, կա համագործակցություն գործատուների հետ, միգուցե ավելի մեծ թիվ ունենանք աշխատանք փնտրողների, ցանկացողների, բայց գործատուները չհամաձայնեն, այսինքն կա համագործակցություն նաեւ գործատուների հետ, ինչ ոլորտներում, ինչպես անթանա նախնական ցուցակին, որտեղ ինչ աշխատանքային փորձ կարող են ձեռք բերել։ Համագործակցությունը անկախ այս ծրագիրն ենք իրականացնում, թե ընդհանրապես մեր զբաղվածության պետական ծրագրերը, համագործակցությունը գործատուների հետ դա ամենօրյա աշխատանքի մեջ է մտնում զբաղվածության պետական գրասենյակի, եւ արդյունքում դուրս են բերվում թափուր աշխատատեղերը, որոնք հենց հրապարակվում են քարտեզի տեսքով implement.am կայքում, որի մասին նշեցի, եւ նաեւ այդ ձևով է հնարավոր ծանոթանալ, թե կոնկրետ համայնքում, կոնկրետ մարզում, կոնկրետ տարածքային կենտրոնի կողմից ինչ թափուր աշխատատեղեր են առաջարկում, եւ այս ծրագրի շրջանակներում այո ավելի ինտենսիվ են աշխատանքները տարուն գործատուների հետ, որպեսզի հնարավոր լինի նաև առաջարկ պահանջարկը մեկտեղել եւ դուրս բերել այդ թափուր աշխատատեղերը։ Հիմնականում թափուր աշխատատեղերը, ինչպես նշեցի, քանի որ խոսքը գնում է կարճաժամկետ աշխատանքների մասին, եթե մի քանի օրինակով բերեմ, դա խոսքը եթե փորձի ձեռքբերման մասին է գործատուների, հենց կարող եմ 57 ծրագրի օրինակով բերեմ, որոնք արդեն իսկ իրողություն են եւ արդեն իսկ պայմանագրերը կնքված են։ Օրինակ նշեմ հետեւյալը, հենց համակարգչային օպերատոր, հաշվապահություն, վաճառող, հացթուղ, վարսահարդար, մատնահարդար, այսինքն աշխատանքներ, որոնք եւ կարճաժամկետ զբաղվածություն են ապահովում, նաեւ ապրուստի աշխատավարձի որպես այդպիսի միջոց են հանդիսանում, եւ նաեւ ինչու՞ չէ, որոշ դեպքերում փորձ ձեռքբերելու հնարավորություն են տալիս, որոշ դեպքերում իրենց փորձը չմոռանալու հնարավորություն են տալիս, որտեղ որոշների դեպքում կարող են նույնիսկ այդ ոլորտում այդ ուղությամբ աշխատած լինեն, բայց այս ընթացքում որպեսզի իրենց ազատ ժամանակը կարողանան լցնել եւ
արդյունքները վարձատրվեն, սա նաև կոմպենսացնում է այդ բացը։ Այո, խոսքը նրա մասին էր, որ գործատուներին նույնպես շահագրգռի այս ուսուցումը կազմակերպելու գործընթացին մասնակցելու։ Իրականում գործատուներին, եթե ունեն թափուր աշխատատեղեր, որովհետև շատ կարևոր է նաև գործատուն որքան է շահագրգռված լինի, պետք է նաև ունենա թափուր աշխատատեղ, որ կարողանա այդ աշխատանքը առաջարկի։ Բայց թափուր աշխատատեղի առկայության պարագայում գործատուն որևիցե ծախս կամ որևիցե խնդիր կարծում եմ չպետք է ունենա, որովհետև ստացվում է անվճար 3 ամիս ինքը աշխատուժ է ունենում, ճիշտ է, նաև սովորեցնում է, բայց ստանու համար էլ վճարվում իր աշխատողը, եւ ընդհանուր ստացվում է երկուս տեղ համագործակցություն կարող է ստացվել, եւ արդյունքներ արդեն իսկ ասացի, որ ունեն գրանցված, եւ նաև շարունակական այս ծրագիրը եւ ունենանք ավելի մեծ թվեր, որովհետեւ արդեն իսկ 695 հոգի հաշվառվել են, արդեն իսկ հատկացված պետական բյուջեից ֆինանսավորում կա այս ծրագիրը իրականացման մասով, եւ աշխատանքները գործընթացի մեջ են։ Հետևաբար գործատուների չցանկանալը շատ դեպքերում կարող է զուտ պայմանված լինել նրանով, որ այդ ժամանակահատվածում ուղղակի թափուր աշխատատեղեր չունենան։ Հակառակ պարագայում իրենց համար ստացվում է, որ որևիցե ծախս չեն իրականացնում եւ ձեռք են բերում եւ այս այդ պահին աշխատող, որը նաեւ սովորելու է եւ աշխատելու է, եւ նաեւ իր աշխատողն է այդ ընթացքում իրականացնելու համար 34,000 դրամ արժեքություն ստանալու։ Շնորհակալ եմ։ Ի վերջո այս հարցերի վերջին արդյունքը հա նաև որ չստացվի այնպես, որ պահանջարկ ունեցողները աշխատանքի փորձի ձեռքբերման շատ լինեն, իսկ առաջարկ այնքան նվազ լինի, որ չբավարարի բոլորի պահանջները, այսպես ասենք, հա, բոլոր բացերը կարողանանք լրացնել։ Դրա համար կա եւս մեկ ծրագիր, վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծրագիրն է, ինչի մասին է խոսքը, ավելի մանրամասն կխնդրեմ ներկայացնեք։ Վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագիրը եւս միջև 3 ամիս տևողությամբ ծրագիր է, որը հնարավորություն է տալիս կրկին իրականացնելու ծրագիրը Երևանում եւ Մարզերում, բայց այս պահին Երևանից հայտ չենք ստացել, որովհետեւ ըստ կարգավորումների մենք ամենքապետրաների ստանում ենք իրենց պահանջարկը, իրենց կարիքները, թե ինչ հասարակական աշխատանքների կարիք ունեն, որը հնարավոր է իրականացնել այս ծրագրի շրջանակներում։ Եվ նպատակը հետևյալն է, որ ընդգրկել Արցախից եկած մեր քաղաքացիներին կրկին այն ու իրախային խմբերին, որի մասին խոսեցինք, այդ աշխատանքներում օրական վարձատրելով 8000 դրամ։ Եվ 8000 դրամը դա հարկվող գումարը, այսինքն ներառյալ հարկերը 8000 դրամ։ Մաքուր աշխատավարձը։ Մաքուր մոտավորապես, հա, դե նվազեցրած 22%, այսինքն մոտավորապես, չէ, 6000 մի փոքր ավել մեկ օրվա վարձատրության չափն է լինելու։ Այս ծրագրի նպատակը հետևյալն է, որպեսզի հնարավոր լինի այն աշխատանքները, որը համայնքը կարիք ունի, օրինակ բարեկարգելու դպրոցի տարածքները, բարեկարգելու ճանապարհները, ուրակները, այգիները, մայթեզրերը, իրենք ոչ բարձր որակավորում պահանջող, ուղղակի կրկին զբաղվածություն ապահովող ծրագիր է գնացի ընդհատում, եւ սա այս ծրագրի նաեւ լավ կողմերից մեկը որն է, որ մեկ ծրագրի մեջ հնարավորինս ընդգրկել միանգամից մի քանի հոգու, այսինքն եթե աշխատանքներ են իրականացնում վարձատրվող հասարակական, մեկ ծրագիրը մեկ կամ մի քանի շահառու է ունենում, միջինում 5, 6, մինչև 10 շահառու են դրվում մեկ ծրագրում, եւ սա այդ կապված մեկ օրինակ արդեն իսկ բերեմ, որ ընդհանրապես փետրվարի 10-ից, այսինքն վաղվանից, մեզ մոտ մեկ ծրագիր արդեն իսկ մեկնարկելու է դպրոցի հարակից տարակի բարեկարգում, որը ընդգրկվելու է 5 միանգամից շահառու, այսինքն ծրագիր, որը միանգամից 5 հոգու զբաղվածություն է ապահովում։ Այս ծրագիրը թվեր այս պահին դեռ կավելանան նրանով պայմանավորված, որ հիմնականում համայնքներից մենք պահանջարկը ստացել ենք մարտ եւ ապրիլ ամիսների համար, այսինքն քանի որ իրենք են ասում, թե իրենք ինչ աշխատանքներ են ուզում, որ իրականացվի համայնքում, նաեւ կախված աշխատանքի բնույթից նշվում է, թե որ ժամկետներում, որտեղ նաեւ շատ ուղիղ կախվածություն կա եղանակային պայմանների հետ։ Եվ այս ծրագրի պարագայում հիմնականում առաջարկվել է ծրագրի իրականացնել սկսած մարտ ապրիլ ամիսներից, շատ ավելի քիչ են ցանկություն հայտնած համայնքներից ծրագրերը, որոնք փետրվար ամսն են, եւ դրա համար արդեն իսկ մեկնարկել է ասացի, բայց ավելի մեծ ծավալուն աշխատանքներ կիրականացվում են ըստ համայնքներից ներկայացված ժամկետների, որոնք մարտ եւ դրանից հետո են մեկնարկելու։ Խոսքը բոլոր համայնքների մասին է, այդվում նաեւ Երևանում։ Այո, եւ Երևան, եւ բոլոր համայնքները, բայց ինչպես նշեցի, Երևանից այս պահին դեռևս որևիցե ծրագիր առաջարկ չեն ստացել, այսինքն այս պահին առնվազն իրենց կողմից չի գնահատվել որևիցե կարիք, որը հնարավորի անհրաժեշտությունը կա, որ իրականացվի այս ծրագրի շրջանակներում։ Բայց
ևս 2-3 մարզերից դեռևս չենք ստացել, բայց ընդհանրապես 6 կամ 7 մարզերից ստացել ենք տարբեր ծրագրային առաջարկներ եւ արդեն գործընթացները մեկնարկում են եւ կշարունակվեն իրականացվել։ Դիմումներն ընդունվում են այս պահին այն եղանակով։ Երկու դիմումներն են, ինչպես նշեցի, օնլայն հաշվառման մասին, երբ որ մենք խոսեցինք եւ նշեցի 1586 տիպը, այս երկու ծրագրերից են իրենք օգտվելու համար կարող են օնլայն գրանցվել եւ նաեւ արդեն որպեսի կարգավիճակ ստանան գործազրկի եւ կարողանան ծրագրերից օգտվել, ընդհանրապես պետք է հայցնեն մեր տարածքային կենտրոններ եւ հաշվառվեն, պետք է համադրումներ իրականացվի, որպեսի պարզվի իրենք գտնվում են գործազրկ կարգավիճակում թե ոչ, դա շատ արագ է իրականացվում, համադրումներ իրականացում արդեն Արցախի Հանրապետությունից ստացած համապատասխան տեղեկատվության հետ եւ արդյունքում, եթե այս պահին ենք ունենում որոշ զբաղվածություն, զբաղվածության մասին օրենքի կարգավորումների համաձայն չեն համարվում կարող են համարվել գործազրկ, ապա ծրագրերը արդեն ինձ համար կարող են մեկնարկել կամ մեկնարկել են։ Տևողությունը մինչև 3 ամիս կախված, սա եւս քանի որ ինքը վարձատրվող հասարակական աշխատանքներ է եւ ամենքը ինքն է ներկայացնում, թե ինչ ծրագրեր է ակնկալում եւ բնականաբար կախված աշխատանքի բնույթից կարա նաեւ աշխատանքի կատարման ժամկետները տարբեր լինեն, բայց առավելագույնը, մինչև որ կարա ծրագիրը երկարի կամ ծրագիրը մինչև ամբողջությամբ կտեղի ունենա, օրինակ քուրակի բարեկարգում, օրինակ մաքսիմում 3 ամիսն է։ Շատ լավ, նպատակը մեր որն է այսպիսով, պարոն Սարգսյան, ինչպես մեր հեռուստադիտողը լսեց եւ հասկացանք, ժամանակավոր աշխատանքի մասին է խոսքը եւ փորձի փոխանակման եւ հասարակական աշխատանքի պարագայում, հետագայում ընթացքը իհարկե ձեր նաեւ մրցունակ լինելը շուկայում, տվյալ աշխատանքի բնույթից է նաեւ կախված ու ձեր ջանքերից, հարգելի հեռուստադիտող, հետագայում աշխատանքի կազմակերպումը կախված է լինելու ձեզանից, սա ժամանակավոր զբաղվածության ապահովման մի ծրագիր է, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից ներդրված։ Վերջնարդյունքում ինչ ենք ակնկալում, որքան գումար է հատկացված պետական բյուջեին եւ ընթացիկ ծախսերը գնահատելով ինչ արդյունք ենք ակնկալում ստանալ։ Պետական բյուջեից արդեն իսկ հատկացված 80 միլիոն դրամ որոշումը եղել է հունվար ամսին երկու ծրագրերի համար ապահովությունով եւ ըստ կարիքների գնահատման եւ ըստ առաջարկ պահանջարկի հնարավորության նաեւ ավել գումարներ հարկածնելու հարցը կքննարկվի, բայց այս պահին ունենք այդքան դրա միջոցներ, որը որ մեկնարկի համար կամ հաշվառված անձանց զբաղվածություն ապահովելու համար առաջիկա 1-2 ամիսների համար բավարար միջոցներ կարող ենք համարել եւ ասացի ըստ անհրաժեշտության նաեւ դիտարկվի ավելացնելու հարցը վերաբաշխումների տեսքով, օրինակ զբաղվածության պետական ծրագրերի, որովհետեւ մենք ոչ միայն այս երկու ծրագիրն ենք իրականացնում, այլ մենք ունենք մի շարք զբաղվածության ծրագրեր, որոնք տարբեր թիրախային խմբերի համար են կամ ընդհանրապես բոլոր գործազրկների կամ աշխատանք փնտրող անձանց համար։ Իսկ նպատակը որպես այդպեսին, այո, կարողանանք հնարավորինս սերտ համագործակցենք գործատուների հետ, որպեսզի նաև իրազեկելու միջոցով ինչու՞ չէ նաև, որպեսզի եթե գործատուներ ունեն թափուր աշխատատեղեր, իրազեկեն նաև տարածքային կենտրոններին դրա մասին, որովհետև օրինակ նույն փորձի ձեռքբերման ծրագրի պարագայում իրանք որևէ միայն ստացվում է, որ աջակցություն են ունենում եւ որևիցե ներդրում կամ որևիցե ծախս որպես այդպեսին չունեն։ Եվ այո, այստեղ աշխատանքներ պետքա տարվեն այն առումով, որ հնարավորինս այն թափուր աշխատատեղերը, որոնք կան կամ կարող են այս ծրագրի շնորհիվ ստեղծվել, թեկուզ կարճաժամկետ գործատուների մոտ տեղի ունենան, մենք այդ տեղեկատվությունը կարողանանք մեզ մոտ ունենալ եւ այդ մասով աշխատանքներն արդեն տարվում են եւ բնականաբար պետք է շարունակաբար տարվեն, որպեսզի հնարավորին նաեւ հնարավորինս շատ մեզ մոտ հաշվառված անձանց ծրագրեր իրականացնեն, այսինքն այո, որպեսզի այնպես չստացվի, որ աշխատաշուկայում աշխատատեղերի բացը կամ սակավությունը բերի հանգեցնի նրան, որ ցանկությունը լինի, հնարավորությունը լինի, բայց ծրագրեր չկատարվեն թափուր աշխատատեղերի բացակայության պատճառով, այսինքն սա զուգահեռ աշխատանք է պահանջում եւ դուրս բերել թափուր աշխատատեղերը եւ գործատուների հետ աշխատանք տանել եւ ներկայացնել զբաղվածության այս երկու ծրագրերը, որոնք միայն ստացվում է, որ աջակցություն է գործատուների համար, եւ այո, վերջնարդյունքը դա է, որպեսզի հնարավոր լինի, շատ մարդկանց ընդգրկել, ինտեգրել զբաղվածության ծրագրերում։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր հետևում են ծրագրին, ասենք որ դիմումները շարունակում են ընդունվել, ճիշտ եմ, չունենք այդպես ժամկետների առումով սահմանափակում,
դիմելիության, ճիշտ եմ, ոչ, հետևեք MLS-ակետը եմ կայքի նորությունների համար, գրանցվեք և գտեք ձեր աշխատանքը։ Շնորհակալ եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանի հետ էինք զրուցում, ինչ նոր հանդիպում եթերում։